Սուլթան ընտրվեց Էրդողանն Աթաթուրք է խաղալու։ Նոր Թուրքիայի խոստումով ճանկայա մտնող Էրդողանի պատշգամբային հայտարարություններում, թեև ժողովրդավարություն բառը մի քանի անգամ շեշտվեց, նրա հիմնական մրցակիցը շնորհավորեց, միջազգային մամուլն Անկարայի ավտորիտար ապագայի մասին է գրում։ Մեր քաղաքական հայացքները, կենսաձևը, հավատքն ու ազգությունը կարող են տարբեր լինել, բայց բոլորս այս երկրի ժառանգներն ենք, այս պետության տերը, իսկ ովքեր մեզ մեղադրում են դիկտատորական կարգեր հաստատելու մեջ, թող անկեղծ լինեն իրենք իրենց հետ։ Անկեղծանում է թուրքագետը, հայերն ու հայկական հարցն այս օրերին Թուրքիայի քաղաքական օրակարգում չեն, բայց պետք է պատրաստ լինել ամենաանհավանական զարգացումներին։ Էրդողանն է շարունակելու պատրաստել Թուրքիան 2015-ին։ Իսկ այն, որ Էրդողանը ընդհանրապես, այսպես ասած, չակերտավոր կարող ենք նաև նշել աննախադեպ քայլերի սիրահար է, ապա պետք է նաև սպասել նման զարգացումների։ Էրդողանը հեռանում է կուսակցությունից, Գյուլը վերադառնում, արդարություն և զարգացում կուսակցությունն օգոստոսի 27-ին արտակարգ համագումար է հրավիրել։ Թուրքիայի վարչապետի անունը հայտնի կլինի 15 օրից։ Գյուլ, Դավութողլու, Բաբաջան, քիչ թե շատ հավանական բոլոր անուններն են շրջանառվում։ Իսկ առաջնահերթ խնդիրը, որ նոր վարչապետն նախագահը պետք է լուծեն, Էրդողանի լիազորություններն ընդլայնող սահմանադրական փոփոխություններն են։ Խնդիրներ կլինեն, բարդ կլինի, բայց կարծում եմ կհասնի, քանի որ այդ քաղաքական կապիտալը ինքն ու իր գլխավորած քաղաքական ուժը կուտակել է։ Այս եւ 2015-ի խորհրդարանական ընտրություններից հետո էլ Թուրքիայի տարածաշրջանային ու ընդհանուր արտաքին քաղաքականությունը սկզբունքորեն նույնն է մնալու։ Տնտեսագետ առաջնորդի ընտրությունն արևմուտքի եւ արևելքի միջև տնտեսական գործոնով է պայմանավորվելու։ Այսինքն Թուրքիան փորձում է իր համար շուկա ստեղծել, շուկա գտնել եւ ներկայում հասկանում է, որ մերձավոր արևելքը պոտենցիալ շուկա է եւ հենց իր քաղաքականությունը վարում է այդ ուղղությամբ իր դիրքերն ամրացնելու համար։ Արևմուտքի առաջնորդներից ստացվող շնորհավորանքներից բացի նորընտիր նախագահին նաեւ սպառնալիքներ են բաժին հասնում։ Իսլամական պետություն ծայրահեղական խմբավորումը պատերազմ է հայտարարել Թուրքիային եւ Էրդողանին, պահանջելով, որ վերջինս ենթարկվի իրեն։ Հակառակ դեպքում իր առջև կտեսնի իսլամի որդիներին։ Սպառնալիքին արձագանքել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Անդրես Ֆոկ Ռասմուսենն ու վստահեցրել, որ ալյանսը քայլեր կձեռնարկի պաշտպանելու Անկարայի անվտանգությունը։ Անի Ավետյան, Արման Ղարիբյան, ժամը լրատվական։